ինչն ասած, ասենք երիտասարդ ֆուտբոլիստներին, ավելի ասել պատանին հետ մեծամասնությամբ 18 տարեկաններն ու չիդա։ Մենք սպասում ենք, որ լինելու խաղեր, լինելու խաղի ընթացքում բայեր, որ սխալներ թույլ են տալու։ Դա նորմալ է, բայց ինչ նորախոստում, որ արդեն այսքանով ֆուտբոլ են խաղում, աշխատում են իրենց վրա ու մեծ առաջընթաց կա, բայց դրա հետ ասում եմ շատ գոհեմ, երկրորդ քաղաքեսում անհամար տղաները ամեն ինչ արեցին հաղթանակի համար։ Ճիշտ է, սխալներ ասում եմ, սխալները միշտ կլինի, որովհետև իրանց այս տարիքը անկայուն խաղեր դնում է, պահեր դնում է, բայց ամեն դեպքում ամեն ինչով տղաները ինձ թվում է երկրորդ քաղաքեսը գերազանցեցին, որովհետև եթե տարիքային հարաբերություն վերցնել, դիմացի թիմը մեր ամենամեծ ֆուտբոլիստը փոքր էր իրանց ամենափոքր ֆուտբոլիստից, այսինքն եթե համեմատությունը անենք։ Ամեն դեպքում շատ լավ է, այս աշխատանքը տղաները շատ լավ արեցին ու ժամանակի ընթացքում ինձ թվում է իրենք լավ կարող են օգնել հենց բարձրագույն խմբին։ Շատ լավ, իսկ մոտիվացիայի հետ կապված խնդիրներ ունեն տղաները այս խաղին։ Չէ, ճիշտ ասած, ոչ մի հենց մենք սենց արի, մենք իրենց առաջ չենք գրել, ինչ որ առաջադրանք, որ մենք պետք է առաջ տեղ գրավենք, երկրորդ կամ չգիտեմ ինչ։ Չէ, իրենց առաջադրանքը դրված, որ պետք է խաղանք լավ ֆուտբոլ, որպեսզի որքան հնարավոր շատ ֆուտբոլիստներ համալրենք բարձրագույն խումբը։ Մեզ չկա ոչ մի առաջադրանք, որ պետք է չեմպիոն դառնանք առաջ խմում, որովհետև ժամանակը ցույց է տալու, որ ոչ մի ուղի դրանից ոչ մի բան չես քարի։ Ինչքան հնարավոր է, թող ավելի լավ ֆուտբոլիստներ լինեն, որ համալրեն բարձրագույն։ Լավագույն խաղացողներից մեկը Պետրոս Ավիտասյանը, ոնց գիտենք, տեղափոխվել է բարձրագույն խումբ, ինչով ազդեց իր բացակայությունը թիմի վրա, ոնց հասկացանք։ Դա մեծ մանա, Պետրոս մեծ ուժ է, այսօր էլ Պետրոսը հենց բարձրագույն խումբում մեծ ուժ արդեն ներկայացնում, հենց արդեն դա մեծ աշխատանք է համարում, որովհետև եթե երկրորդ թիմից ֆուտբոլիստ կա, որ արդեն առաջի թիմում հիմնական կազմում խաղում, հետո արդեն առաջ ընթաց է։ Ուսենց ու համոզված եմ, որ մյուս տարի ավելի շատ 7-8 ֆուտբոլիստ կարող են արդեն համալրել առաջ թիմ։ Իսկ Ռմբարկու որպես կամ կենտրոնական կիսապաշտպան Պետրոսին փոխարինող ունեք հիմա թիմում։ Ժամանակը պետք է, չի կարելի արդեն Պետրոսը, ասենք, նենց ստացվեց Պետրոսը երկու խաղ արդեն բարձրագույն խաղում, ու ժամանակը պետք, որպեսզի նրա հետևից ֆուտբոլիստներ դիրքի համար պատրաստեն։ Հենց որ ես հիմա ժամանակի հետ դա էլ կլինի, անպայման բաղում պետք է, որովհետև ունենք շատ երիտասարդ ֆուտբոլիստներ, պետք է կամաց-կամաց այդ տեղին հասնել։ Շատ լավ, հաջողություն եմ ուղղում հետագա խաղերում, շնորհակալություն։